Հոկտեմբերի 23-ին ժամը 15:41 րոպեին 7.3 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժը գրանցվել Վան քաղաքի մերձակայքում։ Էպիկենտրոնը Վանից 38 կիլոմետր հյուսիսում է։ Ըստ նախնական տվյալների կան ավերածություններ, այդ թվում բարձրահարկ շենքերի։ Մարդիկ են մնացել փլատակների տակ, իսկ այդ ցնցումները շարունակվում են։ Ըստ թուրքական լրատվամիջոցների արդեն փլատակներից դուրս է բերվել եւ հիվանդանոցներ տեղափոխվել 50 մարդ։ Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանը չեղյալի հայտարարել բոլոր ծրագրերը եւ ուղևորվում է Վան, որոն ուղղափրկարարական աշխատանքների միացել են նաև զինվորները։ Երկրաշարժի հիպոկենտրոնը գտնվում է 10 կիլոմետր խորության վրա, իսկ ուժգնությունն էպիկենտրոնային գոտում կազմել է 9-ից 10 բալ։ 3-ից 5 բալ ուժգնությամբ ցնցումներ են արձանագրվել նաև Հայաստանի տարածքում, հատկապես Երևանի բարձրահարկ շենքի բնակիչների համար խոճապային իրավիճակ ստեղծելով։ Ağını atma gel orada. Ambulans.